Աշխարհասփյուռ հայության օժանդակությամբ շարունակում է վերխոյանալ Ստեփանակերտի Մայր տաճարը։ Աստվածամոր Սուրբ Հովանի եկեղեցու կառուցման աշխատանքներին այսօր հետևել են ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ն ու Մեծի Տան Անկիլիկյո Արամ առաջին վեհապար հայրապետը։ Նրանց ուղեկցել են հայարաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդ Պարքև Արքեպիսկոպոս Մարտիրոսյանն ու ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը։ Կատարված աշխատանքներն ու անելիքները կաթողիկոսներին են ներկայացրել քաղաքաշինության նախարար Կարեն Շահրամանյանը։ Եկեղեցին այսպիսի տեսք է ունենալու։ Երկու կաթողիկոսներն Արցախում մենք ենք մեր սարերը հայտնի հուշարձանի մոտ, պատմական պահն արձանագրված է։ Հոգևոր հայրապետերն այցելել են Շուշիի Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցի և տերունական աղոթք բարձրացրել առաստված։ Շուշիի Ղազանչեցոտ Սուրբ Ամենափրկչի զանգերն ազդարարում են ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի ու Մեծի Տան Անկիլիկյո Արամ առաջին վեհապար հայրապետի հանդիսապետությամբ հանրապետական մաղթանքի սկիզբը։ Կաթողիկոսները եկեղեցի են ժամանել Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանի հետ։ Այս օրերին համայն հայությունը համախմբվել է Արցախի շուրջ։ Ամենայն հայոց կաթողիկոսը համոզված է, որ պատմության ընթացքում հայ ժողովուրդը միասնությամբ է հաղթահարել բոլոր դժվարությունները։ Այսօր այդ միասնությունն Արցախի շուրջ է, ասում է Գարեգին II-ը։ Անկախ հեռավորությունից ամեն հայորդի իր նյութական թե բարոյական սատարումով մեր ժողովրդի իրավունքի պաշտպանության ջանքերով շտապում է լինել Արցախի կողքին, լինել Արցախի զինվոր, արհայրենին սիրո, անձնարության ու զոհվության այս ոգին է, սիրելի արցախցիներ, զորավոր այն ուժը, որ մեր ժողովրդին դարձնում է աննկուն ամեն տեսակ փորձությունների առաջ։ Կարօրյա պատերազմում պաշտպանության բանակը կորուստներ է ունեցել, բայց չի շեղվել հայոց պատմության հաղթական ընթացքը։ Գարեգին II-ն ազգի իրականացված երազանքը հենց Արցախի անկախությունն է համարում։ Կաթողիկոսը գնահատում է հայության ջանքերն ուղված Արցախի ապագային, վերականգնվում են վնասված ենթակառուցվածքներն ու վերանորոգվում տները։ Հայրենիաց սիրով օքին Արցախից տարածվելով այսօր համախմբում եւ միավորում է մեր ողջ ժողովրդին իսպյուրս աշխարհի, Հայաստանից, աշխարհի բոլոր կողմերից կամավորներ են ժամանում Արցախ, շարնակվում են հանգանակությունները, ի խնդիր ռետանակոծված մեր բնակավայրերի վերակառուցման, դուժած մեր զավակների աչակցության, մեր բանակի զորացման և սահմանների պաշտպանության։ Արցախում լինելու հնարավորության համար Մեծի Տան Անկիլիկյո կաթողիկոսն Աստծուն է շնորհակալ։ Վեհապար հայրապետը հիշել է բոլոր նրանց, ովքեր ընկել են Արցախի անկախության համար, Արցախի անկախության և ազատ ապրելու համար հիմա նաև անկախության սերունդն է վճարում։ Սաբահում ես չեմ ներնար չհիշել վերջին տարիներու և վերջին օրերու մեր դղակը, մեր հերոսները, որոնք նույն հավատքի հայրենիքին համար արյուն թափելու սրբազան քաջությամբ գրվեցան, և այսօր մեզ համար արոնք սովորական մահկանացումներ չեն, այլ հերոսներ են, անմահներ են։ Այսօր յուրաքանչյուր հայ արցախցի, ասում է վեհապար հայրապետը, Արցախը հարատևության և հաղթանակած պայքարի խորհրդանիշ է, ուստի Արամ առաջինը հավատքով միակամ լինելու կոչ է անում, Արցախն ապացուցեց, որ ազգը կարող է, երբ պետք է։ Մեր դղակը չկան, այլ մեր ժողովրդի բոլոր դղակը, ամեն դեղ, մեր ժողովրդի զավակները, միասնապար, մենք պատրաստ ենք քաջ կեցվածքով իմանչել արգին, իմացյալ մահով մեր հայրենիքը, Արցախը սրբազան պաշտպանելու։ Այս է մեր հավատքը, այս է մեր հզոր կյանքը, այս է մեր ժողովրդին պայծառ տեսիլքը։
Հանրապետական մաղթանքից հետո Վեհապար Հայրապետերն այսօր ծաղիկներեն խոնարել Սպարապետ Վազգեն Սարգսյանի հուշարձանին, հետո ուղևորվել Երևան։ Նարեկ Սահակյան, Բենիկ Ղարախանյան, Մհեր Մկրտչյան, օր